Սիրելին ու վարաժենցիներ, սիրելի երևանցիներ, երբ որ մենք քննարկում էինք մեր քաղաքական թիմով, թե Երևանի որ վարչական շրջանից պիտի սկսենք մեր քարոզարշավը, մի վարկյանում բոլորս միասին մի անգամից ասեցինք Նուբարաշեն։ Ինչու? Որովհետև Նուբարաշենը մեր ցավն է, որովհետև Նուբարաշենը այսօր Երևանի աղետի գոտիներից մեկն է։ Մենք շատ ենք խոսում Հայաստանում աղետի գոտու մասին, որը տարիներ շարունակ չենք կարողանում վերականգնել, որովհետև ամեն անգամ աղետի գոտու գումարները հայտնվել են տարբեր պաշտոնյաների գրպաններում, բայց Երևանը ևս ունի աղետի գոտիներ, եւ աղետի գոտիներից մեկը Նուբարաշենն է։ Մենք անցնում էինք աղբավայրի կողքով եւ անհարմար էինք զգում։ Անհարմար էինք զգում նայել ձեր աչքերի, որովհետեւ երբ որ 3 տարի առաջ ազգային ժողովը վավերացրեց հերթական վարկը եւ պիտի կառուցվեր այստեղ վերամշակման գործարան, եւ հիմա երբ որ փորձում ես գտնել պատասխանատուներին, թե ինչի չի կատարվել պետության կառավարության պարտավորությունը, եւ ամեն ամիս մենք տուգանք ենք մուծում միջազգային բանկերից մեկին, որովհետև հերթական անգամ խափել են, քցել են, հերթական անգամ շորթել են, մենք անհարմար ենք զգում, որ մեր սակավ քվեյով չենք կարողացել պաշտպանել ձեր իրավունքը։ Այդպիսին է եղել, եղել է մեկ ուժի քաղաքական մենաշնոր, եւ մեր պայքարը նաեւ այս հեղափոխությունը, սիրելիներս, նրա համար էր, որ այլևս մեկ երկրում չլինի մեկ ուժի քաղաքական մենաշնոր, որովհետեւ մեկ ուժի քաղաքական մենաշնորի դեպքում երբևէ չի կարող լինել իրական ժողովրդավարություն, կարող է լինել ժողովրդավարության ֆասադ, կարող է լինել ժողովրդավարության իմիտացիա, բայց երբևէ չի կարող լինել իրական ժողովրդավարություն։ Սիրելիներս, դուք ինձ ճանաչում եք, իմ ամբողջ լրագրողական եւ պատգամավորական գործունեությունը եղել է բաց թափանցիկ ձեր աչքի առջև, եւ Հայաստանի խորհրդարանում, եւ միջազգային կառույցներում, եվրոպական հարթակներում ես կարող եմ առանց անհարմար զգալու բաց ճակատով նայել ձեր աչքերին, որովհետեւ արել եմ իմ հնարավորությունների առավելագույնը, թե մեր խորհրդարանում, թե միջազգային կառույցներում։ Ես ամաչելու բան չունեմ ձեզ նայելուց, ես վստահ կարող եմ ասել, որ որպես պատգամավոր առավելագույնս իրացրել եմ ձեր վստահությունը, եւ հիմա ես իմ շնորհակալությունն եմ հայտնում իմ քաղաքական թիմի, շնորհակալությունն եմ հայտնում Գագիկ Ծառուկյանին, որ վստահեց ինձ։ Գիտեք, մենք շատ արժանի տեխնացուներ ունեինք քաղաքապետի մեր քաղաքական թիմում, վստահ եղեք, մենք այնպիսի քաղաքական թիմ ունենք, որ մի քանիսը իսկապես կարող էին վերցնել Երևան քաղաքի կառավարման պատասխանատվությունը, բայց երբ որ նման վստահության արժանացա ես, սա իսկապես աննկարագրելի պատասխանատվություն է, ես պատասխանատու մարդ եմ։ Դուք գիտեք, որ ցանկացած պատասխանատվություն, թեկուզ կյանքի գնով, ես պիտի հասցնեմ իր ավարտին, որովհետև դա իմ համար պատվի հարց է, դա իմ համար առաջին հերթին պատասխանատվության հարց է ձեր առջև, որովհետև աշխարհում ամենաթանկ բանը մարդու անունն է, ամեն ինչ ունայն է, հավատացնում եմ ձեզ, պաշտոն, փող, ունեցված, ամեն ինչ ունայն է, ամեն ինչ ոչինչ է նրա դեմ, երբ որ քայլում ես փողոցով եւ բարեկամաբար մի տարեց տատիկ կամ պապիկ ձեռքը դնում է ուսին եւ ասում է հալալա քեզ, ապրես, ամենամեծ հարստությունը դա է, եւ տարիքի հետ դու համոզվում ես, որ դրանից մեծ հարստություն, դրանից մեծ վստահություն չկա, հավատացեք ինձ, ես երբեք չեմ լինելու կաբինետային քաղաքապետ, ինչպես որևէ օր, որևէ ժամ այս 11 տարվա մեջ ես չեմ եղել կաբինետային պատգամավոր, որտեղ եղել է ահազանգ եղել եմ, եւ կապ չունի ահազանգը եղել է իմ քաղաքական թիմից, այլ քաղաքական թիմից, անգամ այդ պահին մեզ ընդդիմադիր քաղաքական թիմից, մեր դեմ խոսացող քաղաքական թիմից, եթե եղել է ժողովրդի թեկուզ այն հատվածից, որը անգամ մեզ դեմ է քվեարկել, մենք եղել ենք այդտեղ, որովհետև մեզ համար չկա իմ ժողովուրդ, քո ժողովուրդ, մեզ համար չկա իմ երևանցի, քո երևանցի, մենք բոլորս մեկ ենք, մենք բոլորս միասին ենք, որովհետև միայն միասին մենք կարող ենք լուծել թե Հայաստանի խնդիրները, թե Երևանի խնդիրները, հավատացեք, ես ամեն օր, ամեն ժամ լինելու եմ հասանելի, ես ամեն օր լինելու եմ ձեր կողքին, ինչպես որ այսօր եմ, ցանկացած ահազանգի, որտեղ ինձ համար Երևանցու մեծ
եւ փոքր խնդիր չկա։ Եթե կա խնդիր, ուրեմն քաղաքային իշխանությունը պարտավոր է լինել այդտեղ իր քաղաքապետով։ Ես չեմ ունենալու թիկնապահներ, որովհետեւ Երևանցու հետ թիկնապահների բարիկադով չի պիտի խոսեմ։ Ես ամեն օր ոտքով շրջելու եմ ձեր բոլոր փողոցներում, մեր բոլոր փողոցներում, որովհետեւ դուք եք ինձ հուշելու, թե այս խնդիրը, այն խնդիրը, ինչպես է ճիշտ լուծել, որտեղ ամեն օր դուք եք ապրում են խնդիրների մեջ։ Եվ նորից ուզում եմ ասել, Երևանից այլևս որևէ մեկը, որևէ լումա չի գողանալու։ Վստահ եղեք, 100 անգամ ավելի պինդ ու ուժեղ եմ ելնելու ուժային բոլոր կառույցներից, ոստիկանությունից, ազգային անվտանգությունից։ Երևանում ազգային անվտանգություն էլ պետք չի լինելու, ուժային էլ պետք չի լինելու, որովհետև եթե քաղաքապետը անկաշար է, եթե քաղաքապետին հնարավոր չէ կաշարել, ուրեմն իմացեք, մնացած ներքև որևէ մեկը անգամ չի համարձակվի որևէ լումա վերցնել։ Երևանը ամբողջապես անօրինական լուծումներով, անօրինական շինթուրտվություններով աղավաղվել է։ Խոստանում եմ ձեզ, միակ ուժը լինելու է օրենքի ուժը, այլևս որևէ անօրինական թույլտվություն չի լինելու, որևէ կեղծիք չի լինելու, որևէ մերձավոր արտոնյա չի լինելու։ Մենք բոլորս լինելու ենք հավասար, եւ մենք միասին ենք կառավարելու Երևանը։ Երևանը կառավարելու եք դուք, որովհետեւ դուք եք Երևանի տերը, այլևս չի լինելու էլիտար քաղաքային իշխանություն, ով թիկնապահներով, ով յուրայինների բարիկադներով բաժանված է լինելու Երևանցուց։ Մեր ծրագիրը կենսունակ է, մեր ծրագիրը չի գալիս ձեզ պատմելու ձեր խնդիրները, ձեր խնդիրները, Երևանցու խնդիրները դուք մեզանից լավ գիտեք։ Մեր ծրագիրը առաջարկում է լուծումներ, մեր ծրագիրը առաջարկում է այն ռեսուրսները, այն ներդրումները, որի միջոցով այդ լուծումները մենք գտնելու ենք։ Ինձ հարցնում են, կարող եք ասել, որոնք է Երևանի ամենաառաջնային խնդիրները։ Առաջնային խնդիրները շատ են, այսօր կարող եմ ասել 5-6 խնդիր, որոնք թոփ 1-ն են, եւ անմիջապես քաղաքային իշխանությունում ձեր վստահությունը ստանալուց հետո մենք սկսելու ենք այդ խնդիրները լուծել։ Եվ բացի Երևանի գլոբալ խնդիրներից, մենք ունենք ճանապարհային քարտեզ յուրաքանչյուր վարչական շրջանի սպեցիֆիկ, ունիկալ խնդիրների վերաբերյալ։ Եվ ինչպես նաև նշեցին իմ գործընկերները, Երևանը սկսվելու է ծայրամասերից։ Դա դադարեցնելու ենք այդ ապօրինի լրժե ասֆալտապատումները ատկատներով, որ ամեն անգամ Աբովյան Սայատնովա փողոցը ասֆալտապատել են։ Սկսելու ենք Երևանի փրկությունը, Երևանի վերականգնումը սկսելու է Երևանի ծայրամասերից եւ Նուբարաժեներից։ Նուբարաժենից մեկ բան եմ խնդրում, առաջին անգամ մեր երկրում ես եւ մենք ուզում ենք հավատալ, որ լինելու են արդարընտրություն։ Ես հասկանում եմ, նաեւ որպես նախկին լրագրող, ես 98 թվականից անցել եմ այդ այլանդակված ընտրությունների միջով։ Ես տեսել եմ ձեր հուսահատությունը, ես ձեզ հետ միասին որպես լրագրող, որպես քաղաքացի, որպես պատգամավոր հուսահատվել եմ, արտասվել եմ, այո, եղել է նաև, որ մտածել եմ, որ չէ, ուրեմն ոչինչ հնարավոր չէ մեր երկրում փոխել, հնարավոր է սիրելիներս, այս անգամ պիտի հավատանք, որ ձեր քվեն իրապես ուժ է։ Ես հասկանում եմ, որ կան մարդիկ, որ մտածում են միևնույն է, ոչինչ չի փոխվելու, որովհետև կան տարատեսակ էֆորիաներ, չէ, ոչինչ չկա, կակ միայն դուք, կա ձեր խիղճը, կա ձեր սթափ մոտեցումը։ Եթե ուզում եք իրապես, որ մեր Երևանում, ձեր սիրելի համայնքում, ձեր Բաքուում, ձեր տանը ինչ որ բան փոխվի սեպտեմբերի 23-ին, գնացեք ընտրության, գնացեք կատարեք ձեր քաղաքացու պարտքը, որովհետև այնքան են մարդու մեջ սպաներ քաղաքացուն, որ հիմա շատերը չեն հավատում, որ քաղաքացին ուժ է, ուժը դուք եք, մենք ուժեղ ենք ձեզանով, տվեք այդ ուժը մեզ եւ ձեզ հետ միասին մենք Երևանը դարձնելու ենք 21-րդ դարի քաղաք, մենք Երևանը դարձնելու ենք եվրոպական մշակույթի եւ զբոսաշրջության քաղաք, որովհետեւ Երևանը տեղով մշակույթ է, Երևանը տեղով սեր է։ Ես Երևանի ֆանատն եմ եւ վստահեցնում եմ ձեզ, ձեզ երբեք հուսախաբ չեմ անելու, որովհետեւ ես իմ երկրից որևէ տեղ չեմ գնալու։ Բարգավաճ Հայաստանը լեգիոներ քաղաքականուս չէ, մենք ապրելու ենք մեր հողում, մենք նայելու ենք ձեր աչքերին, եւ մենք ամեն ինչ անելու ենք, որ ձեր աչքերը ժպտան, ժպտա սիրելի Նուբարաշենցի։